Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ 2019 թվականից մեկնարկած օրենսդրական փոփոխություններով, մասնավորապես պետական տուրքի մասին օրենքում լրացում իրականացնելով, հնարավորություն ընձեռնվեց օդային ճանապարհով նոր ուղղություններով չվերթեր իրականացնելիս օդային ուղևորներին օգտվել պետական տուրքի, այսպես կոչված օդի տուրքից ազատվելու արտոնությունից, որը համաձայն օրենքի կազմում է 10,000 դրամ, եւ այդ պահից սկսած մենք ունեցանք բավականին լավ դինամիկա աշխարհագրության ընդլայնման, եւ այդ դինամիկան շարունակվեց, եւ 2023-24 թվականների թվերով մենք տեսանք, որ հասել ենք որոշակի պլատոյի, այսինքն հագեցվածության այդ որոշումների եւ այլ որոշումների արդյունքներով։ Արդյունքում 25 թվականին մենք նաև կառավարության կողմից ընդունվեց սուբսիդավորման ծրագիր նոր ուղղություններով, եւ դրանից օգտվեցին, այս պահին ունենք երկու ավիաընկերություն, որոնք օգտվում են, եւ 25 թվականին արձանագրեցինք 7.5 տոկոսանոց աճ 24 թվականի նկատմամբ։ Միաժամանակ նաև օդային փոխադրումների ոլորտում իրականացվեցին բարեփոխումներ, մասնավորապես տարբեր ծառայությունների մասով թվային համակարգով սկսեցին այդ ծառայությունները իրականացվել, եւ 2026 թվականին արդեն ունենք նույնպես որոշակի աճ այդ իրականացված փոփոխություններով։ Ներկայացված նախագծով ինչ ենք առաջարկում։ Նախ, այս կառավարության որոշմամբ սահմանված են այն հիմնական պահանջները, որոնք գործում են ավիաընկերությունների նկատմամբ, այսինքն մինիմալ որքան չվերթեր պետք է իրականացվեն, ինչ ուղղություններով եւ այլ պայմաններ։ Գործող խմբագրությամբ ամառային եւ ձմեռային ժամանակահատվածներում չվերթեր իրականացնելիս սահմանված են մինիմալ չվերթերի պահանջներ, համապատասխանաբար 28 չվերթ ամառային ժամանակահատվածում եւ 20 չվերթ ձմեռային ժամանակահատվածում։ Սրա կիրառությունը որոշակի արդյունք տվեց, սակայն բազմաթիվ ընկերություններ դիմում են այն հարցով, որ եւ փաստը ցույց է տալիս, որ օրինակ ընկերությունները կարող են ամառային ժամանակահատվածում իրականացնել 60 չվերթ, 70 չվերթ, բայց ձմեռային ժամանակահատվածում չկարողանան իրականացնել, ելնելով ուղևորահոսքից, այդ մինիմալ 20 չվերթը եւ չեն կարողանում օգտվել այդ օդի տուրքի արտոնությունից, որոշ դեպքերում էլ չեն մեկնարկում այդ չվերթերը։ Եվ սա է պատճառը, որ այս որոշմամբ մենք առաջարկում ենք մեկ թիվ ֆիքսել ամբողջ տարվա ամառային եւ ձմեռային ժամանակահատվածների համար մինիմալ 40 չվերթի իրականացում եւ չնշելով, թե ամառայինում որքան պետք է իրականացվի եւ ձմեռայինում որքան պետք է իրականացվի։ 2026 թվականին նաեւ պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ իրականացրեցինք։ Գործող խմբագրությամբ այդ օդի տուրքի արտոնությունները տրվում են 3 տարի ժամկետով, 2 տարի ժամկետով երկարաձգելու հնարավորությամբ։ Եվ նոր փոփոխություններով, որոնք մայիսի 6-ից ուժի մեջ են մտել, հնարավորություն կա երկու անգամ 2 տարով երկարաձգելու։ Հիմա, քանի որ կարգում համապատասխանեցնելու խնդիր կա, կարգում այդ երկարաձգման պրոցեդուրաները համապատասխանեցրել ենք գործող օրենսդրությանը։ Եվ երրորդը, քանի որ նախկինում թույլտվությունները եւ օդի տուրքից ազատման այդ ռեժիմը իրականացվում էր նախարարության կողմից թղթային եղանակով եւ հրամաններով, նշումներով եւ այլն, եւ դա մենք 24 թվականից ամբողջությամբ թվայնացրել ենք եւ թույլտվությունների տրամադրման կարգն էլ է փոխվել, ապա այստեղ նույնպես համապատասխան փոփոխություններ ենք իրականացնում եւ համապատասխանեցնում ենք թույլտվությունների տրամադրման կարգին։ Եթե գլոբալ, ապա սա է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ արդեն իսկ կարող ենք ասել, որ նշված որոշումները, որը կայացրել ենք նախկինում, այն շարքից են, որոնք ընթացքում իրենց արդյունավետությունը ապացուցեցին։ Ավիացիայի ոլորտում մենք բարդությունների եւ խնդիրների ճանապարհով ի վերջո հասել ենք մի կետի, որտեղ լավատեսությունը գերակշռում է, եւ Հայաստանում զբոսաշրջության թվերի էական աճը իհարկե կապված է նաև այդ որոշումների հետ, եւ կարծում եմ առջևում մենք ավիացիայի ոլորտում երկու հիմնական առանցքային խնդիր կա, որը պետք է լուծենք։ Առաջինը Զվարթնոց օդանավակայանի հետագա զարգացման արդեն իսկ համաձայնեցված նու ծրագիրը, հայեցակարգը դեռ մաստեր պլանի մակարդակի չենք հասել, թե հասել ենք մաստեր։ Այսինքն Զվարթնոց օդանավական կարճ ասած չի հերիքում։ Պրոբլեմը պետք է ընդլայնվի հնարավորինս արագ տեմպերով։ Երկրորդը քաղաքացիական ավիացիայի կոմիտեի, այսինքն մարմնի այնպիսի բարեփոխումը, որ մենք որտեղ մենք կարողանանք լիարժեք այն ներուժը, որ մեզ հնարավորություն կտա ունենալ միջազգային մակարդակի ավիացիոն անվտանգության ստանդարտներ եւ ոչ միայն ունենալ, այլև դրանք անընդհատ թարմացնել եւ դրանց կիրառման պատշաճ որակը ապահովել, դա նույնպես անհետաձգելի հարց է։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք օրակարգում ունենք Սյունիք օդանավակայանի միջազգայինի կարգավիճակ տալու հարցը, դա շատ մեծ տնային աշխատանք է պահանջելու մեզնից, եւ իհարկե Շիրակ օդանավակայանի հետագա զարգացման հետ կապված աշխատանքները, որը այս համատեքստում իհարկե կրկին դիտարկելի է։ Ես ավիացիայի ոլորտի բարեփոխումը, այն ինչ որ հիմա տեղի ունենում, կարող եմ համեմատել մասնավորապես եկամտային հարկի վերադարձի գոտիավորման մեր շատ կարևոր ռազմավարական ծրագրի հետ, որը մենք ընդունեցինք 2020 թվականին։ Հիշում եք, որ մենք դրանով արձանագրեցինք, որ սահմանափակումներ են գործելու Երևանում, հետո Երևանամերձ մարզերում։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ 2027 թվականի հունվարի 1-ին Երևանամերձ մարզերի այդ արտոնությունը սպառվելու է, եւ ես այս գլխից ուզում եմ ասել, որ մենք չենք երկարացնելու, այնպես որ բոլոր այն ներդրողները, ովքեր պլաններ ունեն, պետք է մինչեւ 2027 թվականի հունվարի 1-ը ունենան շինարարության թույլտվություն, որպեսզի գործի, որովհետեւ հիմա արդեն ժամանակն է, որ երրորդ հեռավորության վրա գտնվող, երկրորդ հեռավորության վրա գտնվող մարզերում գործի ծրագիրը, որտեղ նույնպես որոշակի սահմանափակումներ կլինեն, բայց մենք ուզում ենք այս բնականաշինարարությունը տեղափոխվի։ Ես հստակ ասում եմ եւ չեմ քննարկելու այս հարցը, 2027 թվականի հունվարի 1-ին Երևանամերձ մարզերի համար ժամկետը ավարտվում է եւ չի երկարացվելու։ Նրանք ժամանակ կա, ովքեր մտածում են, պլաններ ունեն, այսօր թող իրենց ներդրումային ծրագրերը ճշտեն եւ 2027 թվականի հունվարի 1-ի դրությամբ ունենան շինարարության թույլտվություն։ Եթե ոչ, արդեն պիտի մտածեն մյուս մարզերում շինարարություն իրականացնելու մասին։ Իսկ այս պահի դրությամբ, պարոն Խոջոյան, մենք ճիշտ ենք, չէ՞, հասկանում, որ զբոսաշրջային առումով ռեկորդային տեմպի մեջ ենք։ Պարոն վարչապետ, մի երկու թիվ ներկայացնեմ։ 2026 թվականի հունվար-մայիս ամիսներին Հայաստան է այցելել 825 384 զբոսաշրջիկ, որը 2025 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ 19.3% ավելի բարձր ցուցանիշ է։ Բայց մենք նույնիսկ համեմատում ենք նախորդող 6 տարիների նույն ժամանակահատվածի համեմատ, եւ սա ամենաբարձր ցուցանիշն է զբոսաշրջիկների թվաքանակի առումով։ Իսկ պարոն Սիմոնյան, ունենք վիճակագրություն, թե մենք քանի ուղևորի մուտք ենք սուբսիդավորել։ Խոսքը օդի տուրքի արտոնության մասին է, թե Այս երկրորդի։ Այս երկրորդի մասով նոր են տրամադրել վիճակագրությունը, պարոն վարչապետ, ավիաընկերությունների կողմից առաջին եռամսյակի մասով, եթե չեմ սխալվում, խոսքը մոտ առաջին եռամսյակի մասով մոտ 30 հազարի կարգի ուղևորների մասին էր, բայց երկրորդ եռամսյակի թվերն էլ դեռ մշակման փուլում են, ես կարծում եմ, բայց ես կարող եմ ներկայացնել օդի տուրքի արտոնության մասով, որքան ենք տրամադրել արտոնություն, Ներկայացրեք, այդ եւ դա կարճ, նշանակ կարճ։ Եւ դա կարելի ասել, այդքան ներդրում ենք իրականացրել այդ ոլորտում։ Ընդհանուր 20 թվականից, երբ որ սկսեց կիրառվել այդ կարգը, մոտ 4 միլիոն, ավելի քան 4 միլիոն ուղևորներ ազատված են եղել օդի տուրքի այդ վճարումից, ելքից։ Եթե դա 10,000 դրամով անենք, ապա ստացվում է մոտ 40 միլիարդ դրամի ներդրում է իրականացվել։ Միաժամանակ գործող օդի տուրքը, որը գանձվել է, իր աճը շարունակվել է, պարոն վարչապետ։ Օրինակ, Այսինքն մենք չենք կորցրել։ Ոչ, Այդ են եկամտային հարկի պատմությունն է, որ նվազեցնում ենք, բայց իրականում ավելի շատ եկամուտ ենք ստանում։ Ես նշեմ, 19 թվին եղել է 13 միլիարդի կարգի օդի տուրքը գանձված եւ 25-ը նշեմ, տարիներով չնշեմ, 25-ը 17.3 միլիարդի կարգի, այսինքն այդ նոր ուղղություններով հոսքը նաեւ գեներացրել է այսպես կոչված հին ուղղություններով հոսք, որը թույլ է տվել գեներացնել լրացուցիչ պետական տուրք։ Բնականաբար, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, մի պարզաբանում տամ, որ Երևանամերձ մարզերում, պարոն վարչապետ, ոչ մենակ շինթույլտվության առկայությունն է, որոնց վրա տարածվելու է եկամտահարկի հետ վերադարձը մինչև 27 թվականի հունվարի 1-ը, այլ մինչև 27 թվականի հունվարի 1-ը իրականացված գործարքների, վաճառքների եւ հաստատված հիպոթեկային վարկերի վրա է միայն տարածվելու։ Հա, ուրեմն պետք է վաճառքներն էլ արագացնեն։ Կարճ ասած, ինչ ոնց սահմանված է, չենք երկարացնելու 2027 թվականի հունվարի 1։ Դրանից հետո արդեն այն մյուս մարզերի մարզպետները ժպտում են։ Եւ որովհետեւ սպասում են, որ ներդրումային հոսքերը արդեն կգնան, չնայած որոշ տեղերում արդեն զգացվում է բնականային շինարարություն, բայց համոզված եմ 2027-ին, այո, մենք կտեսնենք գետնի վրա իրական զարգացումներ։ Շատ լավ, կան այլ դիտարկումներ, հարգելի գործընկերներ։ Ոչ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։